հորիզոն ցեզի հետ այսօր Centre Armenian ներս։ Այսօր հոս գնշվի Մայրերու տոնը, որը գազագերբությունն է Հայ օգնության միության Լաւալի Շուշի մասնաճիւղի վարչության։ Ավանդություն դարձած այս օրը մեծ խանդավառությամբ կսպասեն բոլորը, որբեսի ներկա գտնվին։ Այսօր հոս ներկա են 270 հոգի, միասնապար եկած են վայելելու հայդակիրը, որ պիտի խանդավառե երկչուհի Լուսինե Մադոյանը։ Միասնապար վայելենք այս շատ չեր մթնոլորտը։ Համար մեր դարվա այս դարվա դարաշրջանի ծրագիրները մեկն էր, որ բոլոր դոները հիշենք եւ անշուշտ Մայրերու դոնը եւ իսկապես այս տարյալ վարչությունը գազագերբեց հանձնախումբը եւ այսօր մեծ ուրախությամբ հոս հավաքված ենք 270 հոգին ավելի մայրեր, մեծ մայրեր, զավակներով բոլորս միասին դոնելու Մայրերու դոնը։ Ուրեմն ընկերուի Ալին ինչ է ձեր մաղթանքը ընդհանուր մայրերուն։ Նախ շնորհավոր եմ քեզիդ համար, քո Մայրերու դոնը շնորհավոր եւ գուզեմ ՀՕՄ-ի Լաւալի Շուշի մասնաճիւղի վարչության անունով շնորհավորել բոլոր մայրերը, մեծ մայրերը, ամենալավն ու բարին կմաղթեն իրենց առողջություն, երջանկություն, շրջապատված լալով սիրելիներով եւ Աստված բոլոր մեծ մայրերուն հոգիները լուսավորե մեզ մե արհավետ բաժնված։ Հատուկ շնորհակալություն գուզեմ հայտնել մեր այսօրվա նախագահին ընկերուի Մարի Չերչյանի, մեր հանձնախումբի ընկերուներուն, նվիրատուներուն, բարերարներուն, որ այսօր կարողացանք մեր այսօրվա ցերնարգը եւս հաջողությամբ պսակել։ Այո, իսկապես մեծ հաջողությամբ կրնանք ասել ՀՈՄ-ի Շուշի մասնաճյուղին վարձքը գադար անգամը եւս։ Մերսի Թամար, հայ հորիզոնին վարձքը Ընկերուի Մարի։ Բարև, բարիրգուն, ինչպես ես։ Շատ լավ, ընկերուի Մարի նախ կշնորհավորենք այսօրվա ցերնարգի նախագահությունը եւ գսենք ցեր վարձքը գադար, մենք մտի գրինք ցեր խոսքը, իսկապես շատ տպավ մեզի։ Ցեզի համար այս նախագահության պաշտոնը Մայրերու օրվա տոնին արդիվ ինչպիսի արժեք ունի։ Արդեն ինքնին մայր ըսվելը, մայր որ գսես, ինքնին մեջը ինչեր գա, at մոր մեջը։ Մինակ մայրս ինչպես որ ասի, մայրս ելով բիճանցնինք, ինչեր գա at մամա ըսելուն մեջը, բախտավոր են այդ գիները, որ մայր եղած են, և գվայլեն իրենց ծավակները, բախտավոր են, ասպած խաղաղություն դա բոլոր աշխարհին և մեր մայրերուն ալ հանգստություն դա։ Ընկերուի Մարի, դուք քանի զավակ և քանի թորնիկ ունիք։ Ես ունիմ 4 զավակ, 3 մանչաղջիկը, 9 թորնիկ ունիմ և 3 հատ զորիկ ունիմ։ Վաու, Աստված վայ է բոլորին, իսկապես, տակավին երդասարդ եք։ Գգարձես։ Գգարձես երդասարդ եմ։ Շատ շնորհակալ ենք և ձեր վարձքը գադար ՀՈՄ-ի միշտ կորձունյա անդամ եք, ամեն հանձնախումբի մեջ կտեսնեմ ձեզի։ Շատ ուրախ եմ, որ ՀՈՄ-ի եղած եմ, շատ ուրախ եմ։ Քո հետ չգար,
քույտ հոմ չգար հոս եկա ամենչապես արձանագրվեցա եւ շատ ուրախ եմ որ աղեք որ ես հոմուի եղել եմ իմ ասկիս գաթիլի մճապ ձովին գաթիլի մճապ օգտակար գտարնամ եւ շատ ուրախ եմ անոր համար շատ շնորհակալ եմ խնդրեմ Նախում կազմված է այս ցերնարգի համար, որոնք իրավես կրնամ ասել, որ վարձկերնին գադար, աշխուժ ծևով աշխատեցան, որբեսի շատ, այսինքն բաչատ ծևով և պետք եղած ծևով մեծարեն մայրերը այսօրվա իրեն ցերնարգին օրը և հաջողությամբ ավարտեն այս օրը, բոլորը կող ծկելու միտքով։ Տարի որոշեցինք, որ իքական սերի մտանք աս երկելու առիթը մայրերու օր էսինք, իքական սեր մտող երկե և գարձեմ շատ լավ կաղապար մներ հղացացնիս, որտև ամենա շատ ուրախ էին և շատ հաճող է, ինչպես որ գտեսնաս տամար։ Իսկ կազմակերպչական աշխատանքը ինչպես անցավ։ Շատ լավ, սկիզբը մայրերու օրը միշտ ընդհանրապես շատ արագ կանցնի և շատ արագ գուզեն քարտերը, շատ թյուրին գծախվի իսկական թյուրին գլա և հաճող ցերնակ մունեցանք, այդ աշխատանքին կոնե արդյունք տվավ և շնորհավորեմ բոլոր մայրերուն, մեգումը ինչս եմ մայրմը կուլուխեն ընդանիքեն բագաշ չնե, Իսկ ձեր մաղթանքը մայրերու օրվան։ Առողջություն, հաջողություն և իրենց զավակներուն ուրախ օրերը տեսնեն և բայլեն։ Շատ շնորհակալ ենք հանձնախումբին վարձ կգադար։ Մերսի տամար, քույալ վարձ կտկադար, քույալ մայրերու օրը շնորհավոր, որ հիմա նանի ալ եղար։ Շատ շնորհակալ եմ։ Նախ կցանկանամ շնորհակալություն հայտնել Արս Շուշի Լաւալի բոլոր հոմմեններուն ինձի հրավերնելու համար, մայրերուն օրը երգելու համար, մեծ ոգևորություն ունեցա, քանի որ առաջին անգամ կերգեի հոսբեմեն։ Շնորհակալ եմ բոլորիցդ, իսկ այն ծրագիրը, որ ես նախընտրած եմ, ընդգրկած եմ իմ ռեպերտուարին մեջ, այնպիսի երգեր նախընտրած եմ, որ մարդիկ լսած լինեն և իրենց գիծած երգերը լա։ Միշտ երբ որ գիծած երգերը թե ավելի հաճույքով մտիկ կնես։ Այո։ Իսկ քանի տարիներ էի վեր դուք երգեք։ 23 տարի։ Լուսինե, դուք բնիկ Հայաստանեն, Երևանցի եք և քանի տարի է հոսեք։ Ես բնիկ Հայաստանցի եմ, այո, 2.5 տարի է հոսեմ, այո,
Շատ չեղավ, բայց շատ լավ արեմդահայերեն գխոսիկ արդեն։ Այո, քանի որ բոլոր ընկերներս, ընկերությանս մեծամասնությունը արևմտահայերեն գխոսի, այդ իսկ պատճառով ես էլ անանք գխոսիմ։ Շատ լավ գնեք։ Ձեր ցայնը անսպար, շատ գեղեցիկ է եւ բարի վայելում մնացած գիշերվան համար։ Շնորհակալ եմ շատ, հարգելի Թամար ջան, եւս մեկ անգամ կշնորհավորեմ բոլոր մայրերուն օրը։ Սիրելի մայրեր, առողջ լինեք, սիրված, ամենակարևորը ձեր բարի ժպիտը թող միշտ անպակաս լա ձեր հմայի դեմքից։ Շնորհավոր մայրերուն, շնորհակալ եմ։ Նույնպես։ Որ հայ հորիզոնի անձնագազմի անունով ձեր բոլորին մաղթեմ շնորհավոր մայրերու դոն։ Բոլոր մամաներուն կմաղթենք երջանիկ եւ առողջ տարիներ, կմաղթենք, որ միշտ շրջապատված լաք ձեր սիրելիներով, ձեր զավակներով եւ ձեր թորնիկներով, երբեք ցավ չտեսնեք, լաք ուրախ եւ երջանիկ։ Փոքրիկ Հայաստան մնե այսօր հոս, գալերի Angelina-ի ներս, ուր գդիրե հայկական շունչ, հայկական մշակույթ եւ հայկական արվեստ։ Այսօր հոս բացումն է գալերի Angelina-ին, Մոնրեալի հին նավահանգիստ, ինչպես որ գսենք, Vieux Port de Montréal, Old Port, եւ շատ ուրախ ենք, որ ներկայենք միասնապար ցեզի հետ բաժնելու այս շատ գեղեցիկ հայկական եւ դեղացի արվեստագետներու կորձերը։ Միասնապար շրջինք։ Շատ հյուրընկալ պատկերասրահ է, կարծես, որովհետև նախ տեղը, տեղանքը եւ առավել կարեւոր իհարկե բոլոր հայ նկարիչների կտավների ցուցադրությունն է, ինչպես հասկացանք հայ նկարիչների, Հայաստանի նկարիչների միության հետ համագործակցաբար է տեղի ունենում այս ցուցադրությունը եւ իհարկե մեծ հպարտություն է զգում, որ Մոնրեալի կենտրոնում նման պատկերասրահ կա, որտեղ ցուցադրվում են միմիայն հայ նկարիչների գործեր, ստեղծագործություններ, օգտվելով առիթից իհարկե մաղթում եմ կազմակերպիչներին եւ գաղափարը կրողներին մեծ հաջողություն եւ հրավիրում եմ բոլորին, ովքեր դիտում են ձեր հաղորդաշարը, այցելել եւ մեր մասնակցությամբ քաջալերել այս գեղեցիկ մշակութային նախաձեռնությունը։ Իսկապես շատ գնահատելի է դեսնալ, որ Մոնրեալի մեջ Հայաստանի երդասարդ արվեստագետներու ցուցահանդես կլա, մանավանդ որ permanent exhibition է, հոսպիտի մնան, հետաքրքիր է դեսնալ այս նոր սերունդի ստեղծագործությունները, իրենց քույները, իրենց ներկայացությունները, իրենց նպատակները, խաղապարները բոլորովին դարբեր են անինչ որ մենք վարժված ենք ընդհանրապես տեսնալու մեր կլասիկ հայ նկարիչներուն
ուրեմն արիթը դալ այս երիտասարդներուն, որ ներկայացնեն իրենց աշխատանքները եւ ոչ միայն հայերուն, այլ Մոնրեալի քաղաքին։ Պիտի մաղթենք, որքան էլ դժվար ժամանակներում մենք ապրում, բայց այնուամենայնիվ անհրաժեշտ է եւ շնորհավորում եմ։ Միևնույն ժամանակ ասեմ, որ այո, Հայաստանից ընկերներից գործերը կան այստեղ, որ շատ ուրախ եմ, հույսով եմ, որ հաջողություն կունենան եւ ընդհանուր առումով մաղթեմ հաջողություն եւ վստահ եմ, որ նաեւ կաչակցվի հայ գաղութի կողմից, ինչպես եւ օտար։ Ինձի բավական մոտ ծանոթ Ղազանջան ընտանիքի 3 անդամներու բաստարները կան, թե Գագիկ Ղազանջյանի, թե Դիգնոջը Լիլիթ Սողոմոնյանի, թե Զավագը Գի, որ բավական երկար տարիներ չեմ տեսած եւ իր ոճը լրիվ փոխված է եւ լրիվ դարբեր նաեւ իր հորը ոճեն։ Նախիսկապես ողջունելի է այսպիսի նախաձեռնություն, որովհետեւ Մոնրեալի մեջ չունեինք հայկական գալերի, բայց հայկական գալերի լավ է անտին, որովհետեւ հայկական գործերը մենք կներկայացնենք, ինչպես լավ գիտեք հայկեթոններու մեջ հայ հասարակության, բայց սրա ասոր առավելությունն այն է, որ պիտի ներկայացվի նաև օտար հանրության, որոնք ամեն օր հուսանք որ պիտի գողեն այս գալերին։ Եվ այդ ուղղությամբ միան կարելի է ողջունել այս նախաձեռնությունը եւ լավ փունջ մգա այս արվեստագետներու գործերեն եւ գուսան որ կանադայի հասարակությունն ըստ արժանավորինը պիտի կարողանա ըմպոշխնել այս բաստարները եւ ինչու՞ չէ նաեւ կնել ու իրենց դներու մեջ բահել հայ նկարիչներու գործերը։ Գիտեմ, որ միշտ հետաքրքրված ես արվեստի գործերով, այս բացումին մասին ինչ է գարցիկը։ Հոյագապ նախաձեռնություն է, հայերու կողմը ելալը ուղղակի մեզի համար մեծ բադիվ է, հոյագապ դեղը վայրը եւ հասցեն Օլդ Մոնտրեալի մեջ լալը բացարի գարիթ է, որ ասկից առաջ բնավարիտը չեն կունեցեր դեսնելու, գխորին, որ աբակային հայերը, հայ կաղութը Մոնրեալի պետք է որ գրնակ գնա, այսպեսից նախաձեռնության, կաչալեր է, եւ ինչու՞ չէ արիտ դրվի, որ անձնական կամ խմբային հայ արվեստագետները արիտ ունենան կալ եւ իրենց գործերը ցուցադրեն։ Ադե մաղթանքս։ Angelina, այսօր ուրեմն բացումն է գալերին, որ գգրե ծեր անունը, ծեր զգացումները ինչ են։ Շատ հբարդ եմ, շատ ուրախ եմ։ I feel very honored. Yeah, I'm really happy. Եվ քեզի կհետաքրքրե արվեստը։ Այո, շատ կսիրեմ, շատ ակրքի է ինձի համար։ Ես անցամ չեմ նկարել, բայց շատ կսիրեմ նայել, like collecting. Well, yes, ոչ, but yes, mamas. I'm very thankful for everyone coming to support us, to share our Armenian culture and support Armenian artists and from Quebec as well. Just to bring more recognition to our country and obviously the Canadian artists as well. Oh, I'm really excited, to be honest, to be here and for this collection. I'm really impressed. I knew always that there was a lot of rich and talented kind of artists coming out of Armenia. I'm Persian myself originally, so really passionate about the region. But the fact that there's so much depth coming, there's so much contrast, there are pieces that are really connected to the history and heritage of Armenia, and there are also pieces that are really kind of spinning into the modern world. My favorite, there are a couple of pieces that are monasteries that are from historical Armenian locations that are not necessarily part of the geography today. I think that's a really important statement. The other thing I love is that while we have a lot of oil and canvas, we have a lot of mixed media, a lot of textures, we have different kind of print techniques. There's a lot of different ways that people are expressing themselves, and it's really nice to be able to bring that to the forefront. Unfortunately, these days we don't all get to be exposed to it on a regular basis. I think it's really important for these art communities to cross-pollinate, inspire each other, and grow together.
Moi, en fait, je suis un artiste qui vient de la culture du graffiti. Donc, qu'est-ce que je fais, moi? C'est que j'amène ma vision du graffiti sur toile. Puis ensuite de ça, je suis quelqu'un qui aime beaucoup faire des personnages, principalement des singes. Donc, je viens peinturer par-dessus ce que je représente comme étant le graffiti, mes personnages. Donc, c'est un peu ma vision de ce que j'aime de l'art mis sur toile. I see we're standing right next to your masterpiece, I could say, right? I guess you could say that, yeah. So what is this painting about? So basically the collection is mostly about the earth. So I try to use, like, let's say, like this one is about snow mountains. So every painting from the collection was based off of one element of the earth. So either water, volcanic rock, snow. So I'm trying to represent the beauty of the earth through my paintings as much as I can. And you've done an amazing job. Thank you so much. Thank you very much. Have a great evening. Սինամե ուրեմն այսօր վստահ եմ երկարը սպասված օրը ներկեզի համար։ Այո, շատ ու շատ ուրախ ենք, որ արդեն կարողացանք իրականացնել մեր project-ը։ Սինամե այսօր քանի արվեստագետներու կորձեր կցուցադրվին հոս։ 20 հայ արվեստագետներ եւ 5 կանադացի, որոնց մեջ մտնում է հայ Արեգերեբեկյան նկարիչը։ Եվ ընդհանրապես ժանրը ինչ տեսակի կորձեր ընդրած եք։ Մեծ մասը ժամանակակից աշխատանքներ են, ունենք մի քանի իմպրեսիոնիստ եւ realist, բայց ավելի կենտրոնանում ենք ժամանակակից արվեստի վրա։ Եվ քու նախասիրած արտիստը ով է այսօր հոս։ Ճիշտն ասած, բոլորի աշխատանքները շատ ենք սիրում, բայց Գայ Ղազանչյանը շատ հետաքրքիր աշխատանքներ ունի, Արամ Ենգիբարյան, Մարիամ Ստեփանյան, Ժորա Բարսեղյան եւ բոլորինը շատ գեղեցիկ աշխատանքներ են։ Գիտես Սինամե, այս օրերուն գալերի պանալը մեծ մարդահրավեր է գրնանք ասել։ Սինամե, what was the goal of opening this gallery? The goal is to bring good artwork from around the world. There's a lot of underrepresented artists in Armenia and everywhere else. So we want to work with professional establishments like the Armenian Artist Union, for example. We're working with them right now. And we want to take the gallery to into the different direction where we do a lot of events. We collaborate with different types of art, not just paintings and sculptures. It can be about like anything from fashion to jewelry to music to anything that is considered art. So it's like an open concept sort of gallery. Yes, you can say that, yeah. Thank you very much. We wish you all the luck. Ցեզի գմախտենք ամենայն հաջողություն, այս շատ գեղեցիկ գալերիներ։ Շատ շնորհակալ եմ։ Որ նույնքան վայելեցիկ նորագարույց գալերի Angelina-ի խմբային ցուցահանդեսը 20 հայ արվեստագետներու, որոնք կմիացնեն գամուրջներ, կստեղծեն ցայներ եւ կշարժեն սահմաններ, միավորելով դարբեր սերունդներու քեղարվեստական դեսլականներ դեղվույս արվեստագետներուն հետ։ Պոլսահայ Հիմնարկի հայ մշակույթի բարեկամներու 21-րդ համերգաշարքին երրորդ ցերնարգը այսօր տեղի ունեցավ Պոլսահայ մշակութային կենտրոնեն ներս։ Իրենց մասնակցությունը բերին Վանկուվերեն հատկապես հրավիրված տաշնագահար Թակուհի Սեդևչի ակորդեոնի ընկերակցությամբ Ֆրանսուଆ Լաբերժի։ Այսօրվա ցերնարգի հովանավորներն էին դոկտոր եւ դիգին Շահեդ Էրղազարյան, ինչպես դեր եւ դիգին Հաբիբ Մալոն։ Ուրեմն եկեք միասնապար փոխադրվենք Փարիզ, վայելենք Փարիզի 4 եղանակները, իսկ անգեյետ այցելենք Արժանտինան եւ վայելենք Պիազոլայի տանգոները։
բավական դարբեր անցյալ համերգներեն նախ եւ առաջ սրահը գրեթե լեփլեցուն էր եւ ադոր պատճառը միայն տասական երաժշտություն չէ, այս ֆրանսական եւ տանգոներու խառնուրդ մըլլալը մեծ ասացություն ունեցավ վստահ եմ։ Եվ ասկե առաջ ասնույն արվեստագետները հրավիրած էիք, բայց բավական առաջ էր։ Վերիվարո 14 կամ 15 տարի առաջ այն ադեմ միայն տանգոյի պրոգրամով մի եկած էին, աս անգամ խառնուրդ մներ։ Իսկ վահե ինչ է հաջորդ ցերնարգը։ Հաջորդ ցերնարգը, որ պիտի լա այս համերգաշարքի վերջին ցերնարգը, մայիս 25-ին տրիոմն է Թորոնտոյեն Լինիշնար իր ամուսինը սաքսոֆոնիստ Գարբիս Շեխսուվարօղլու եւ ամենուս հիմա ծանոթ թաշնագահար Արտում Միսկչյանը Գերգին։ Երեքը միասին մայիսի վերջին շաբաթաբերջին իրենք ցերնարկ մոնինոս։ Շատ շնորհակալ ենք, անհամբեր կսպասենք։ Ընտրեմ, շատ շնորհակալ եմ Հայ հորիզոնին։ Monsieur Morin, comment ça va? Ça va très bien, c'est un plaisir de vous revoir. Pareillement. Alors, comment vous avez trouvé le printemps à Paris, ici à Montréal aujourd'hui? Le printemps à Paris, à Montréal, c'était magnifique, d'autant plus que notre climat aujourd'hui nous a fait un petit clin d'œil. On sentait le printemps arriver. C'était un magnifique, magnifique concert. Deux artistes très talentueux qui nous ont joué des musiques françaises, comme La Mer, La Vie en Rose, et puis c'était tout à fait charmant. Et ils ont terminé avec des airs un peu de tango, donc ça a mis un petit peu de festivité dans la salle. C'est un très, très beau concert. On était très chanceux de les avoir. Ils sont de Vancouver, ils sont excessivement talentueux. Շատ հաճելի է գիրագի օրերը ներկա լալ, իսկապես քննադատելի է Պոլսահայ այս մշակութային ցերնարկները, որ գնեն, կքաչալերեն թե հայկական մշակութային արտիստները եւ ժողովրդին լավ ցերնարկներ կներկայացնեն։ Այսօրվան ինչպես հայտարարեցին, կլասիկ կսված կոնսերտի սերիներ մնեն, բայց այսօրվան շատ կլասիկ չէր։ Մեզի դարին Փարիզի ճամփաները, անցյալի մեր բոլորին սիրած երգերը եւ անշուշտ վերջնալ քիչ մանրանկալ գալ Արժանտինայեն յացոլային գդորներեն նվագեցին, որը ինձ եւ իմ դիկնոջս անշուշտ շատ հաճելի գտվեին, ուրեմն իսկապես շատ քնահատելի էին։ Վստահ եմ, որ այսօրվա համերգին վերջին բաժինը շատ սրդիտ խոսեցավ։ Ինչու կգարձես։ Արժանտինյան տանգոներն են եւ բոլորս գիտենք, որ Աննան Արժանտինեն է։ Ինչպես քնահատեցիր։ Գիտես ինչ, Աստոր Պիազոլան անքան հիանալի է, երբ որ ասպես լավ նվագեն, գուրախանաս եւ կվերիշեմ իմ երդասարտությունս, բզդիգությունս, երբ որ ծնողքս կնվագեին այդ եղանակները, շալավոր էր։
Բարև Թակուհի։ Բարև։ Թակուհի, այսօր մենք ուրիշ աշխարհ ճամփորդեցինք ցեզի հետ, իսկապես շատ գեղեցիկ էին ամեն մեկ կդորը, որ ընտրած էիք։ Նախ ինչպես սրիկ ընտրությունը։ Ընտրությունը ընկերս ինքը արդեն ակորդիոնով ֆրանսական մյուզիկ կնվագեր։ Իրմե, oh my goodness, 2006-ին ադենները ծանոթացանք իրարու հետ, Պիացոլայի էս կնվագեի գոր եւ փան կփնրենք գոր ակորդիոն կամ բանդոնեոն նվագող չկա Վանկուվերի մեջ։ Մոնտրեալա չկա շատ, այսինքն անանք ինստրումենտը որ չկա։ So կդանք իրեն, այսինքն ծանոթացանք ինտերվյուերին իրարու հետ, իրար սիրեցինք եւ սկսանք Պիացոլաները նվագել։ Մենք արդեն ըսկացինք այդ ծեր ներդաշնակությունը, Armenian, որ միասին ինչպես կհետևիկ իրարու, իսկապես շատ հաճելի էր մեր ագանչին։ Ուրեմն այսօր ֆրանսական քիշեր մներ, բայց միացուցիկ նաև Պիացոլայի տանգոները, որ գարձեմ ծեր ալքիչմոն մասնակիտությունն է։ Ուրեմն դուք հոս Մորեալեն եք փնիկ Մորեալեն եք, բայց հիմա Վանկուվեր գաբրիկ։ 32 տարի առաջ կացինք։ Ես հոստբրոց կացած եմ, մգիլ կացած եմ, մգիլեն վերջը աբրեցանքոս ամուսինս հետ ծանոթացա, ինքը Մոնտրեալեն էր, ես պոլիս ծնած եմ, սո վերջը ընդանիքս հոս է, քույրս հոս է, ինչ գիտնամ, բայց ասինք, որ շատ բաղ է, Վանկուվերը աղվոր դեղ է, սո 32 տարի առաջ կացինք, բայց նայր, այո, ատպից էի կեզի, հիմա այսօրվա Մորեալի դակությունը դարբեր էր, չէ։ Չիկա, այո։ Միշտ փոքր դարիք հետ երաժշտությունը սիրած էր։ 4 տարեկանից, աս օրորդ մազլումը սածս Վալանտին մազլումը, որ միշտ սիրտս մեջն է։ Ինքը ինձ 4 տարեկանից հրած է, թեբի սրա ես, որովհետև շատ բան էի, ինչ կսեմ ամճկոտ, այո, բոլիս։ Ամճկոտ աղջիկ մնեի բզդիկ, կրնաս և բջլիկ պամ 4 տարեկան։ Սո ինձի հրեց, որ անանգովը սկսա և միշտ ինք իմա քիրք մե ելած է ասկե քանի մդարի առաջ։ Ուրեմն այդ պատճառով ասկիշեր համերգդ Իրանունին իրեն նվիրեցիր, շատ այո։ Ուրեմն շատ շնորհակալ ենք, բարի եկած ես Մոնտրեալ, գիտես Մորեալը միշտ դոնը թե։ Ուրեմն հուսամ շուտով նորեն կտեսնվի։ Շատ շնորհակալ եմ։ You've been playing the accordion with Takuhi. It's been a long time, and we could feel that. We could feel that harmony between the two of you. Friend and a fantastic musician. Yes, and so are you. It's not easy to play the accordion, but how long have you been playing this instrument? I would date myself over 50 years. So how did you choose the program this evening? We got a phone call. And they asked if we could play Parisian music. So I have a long repertoire of Parisian music. And so we selected in an hour the various songs. And then we want to add something special. Astor Piazzolla, he used to live in Paris. So we used his music as well to change a few things to the program. Yes. And how do you find our audience tonight? Oh, they're always very welcoming. It's my second time here, and I'm so super happy that we got invited back. The pandemic came in between. We had to wait, but now we're here again, and we're very happy to be here. So are we. Thank you so much. It was an amazing evening. You took us to Europe, Paris, Argentina, and we thank you for that. Our pleasure. Thanks very much for having us.
Բարև ձեզ հայ հորիզոն ցեզի հետ է այսօր Թէքէեան Մշակութային Միութենէն գետրոնեն ներս այսօր հոստեղի ունեցավ շատ հետաքրքրական ընթրիքման որովհետև բացվեցան երկու անդամներ Արաբալյան եւ Բերջ Մերջանյան որոնք ստացան Coronation of King Charles Medal որը դրվեցավ իրենց տաշնակցային երեսփոխան Էմանուելա Լամբրոփուլոսին գողմե Միասնապար մտիգնենք իրենց խոսքերը եւ գարցիկները Cette médaille est une distinction commémorative établie pour marquer le couronnement de Sa Majesté le Roi le 6 mai 2023. Elle reconnaît 30 000 individus exceptionnels de tout âge et de tout horizon qui ont fait une différence dans leur communauté. What are the things that you consider when you nominate someone for such a medal? And it was based on community service, the contributions that they've made to Canadian society in whatever way that might be. And of course, Canada is a diverse, multicultural society. And it was important for me, especially as a Saint Laurent member of parliament, to recognize the Armenian community as well. And these are two members of the Armenian community who I've seen time and time again give back. And so it was important to honor them. Սկամբոր հբարդեմ, որտեղ ես մինագս չեմ ռազասիգա, բավական մարդիկ կան, որ միասին աշխատած են տարիներու ընթացքին, իրենց մեծ սորված եմ եւ գհուսամ, որ հաջորդ սերունդները ասոր գեսը եթե ենեն լավ գլա, որտեղ իրենք հիմա նայիսն է ամեն մեծամասնություն ժողովրդին ջերմակ մազերով են եւ երդասարտները ուրիշ ջանդա ունին եւ կուզեմ որ երդասարտներն մասնակցին այս ցերնակներուն Շատ շնորհակալ ենք անգամը եւս կշնորհավորենք Շատ մերսի Թամար Շատ շնորհված եմ որովհետեւ մենանալ հայության մեջ եմ Ես օդարներու մեջ արդեն մեդալը դվին եւ բանը խոսեցամ են բանը շատ ալկովեցին բայց հայություն ինձ ավելի կարեւոր է ինձ կարեւոր չէ որ գուսակցությունը ինձ կարեւորը հայն ինձ համար ամեն հայ շատ թանկ է եւ որտեղ առաջին օրվան է եկան է արդեն կանադա ասի որ հայերուն պիտի օգնեմ եւ հայերուն հետ բիլամ եւ ինչ միջև հիմա հուսամ որ շարունակեմ I thank you so much for what you have done for your people Not only the Armenian people, the people here in Saint Laurent, the people in this riding, you are volunteering all your life, working for others, giving to others. Et je pense que c'est ça le véritable sens que cette médaille veut apporter, veut nous dire. Et dans ce sens, vous êtes de véritables modèles. Et je vous dis bravo. Je vous félicite. Mais c'est pas tout. Maintenant, évidemment, vous devez continuer. On compte sur vous parce que vous êtes des leaders. Et sincèrement, quand j'ai su, je me disais, il faut absolument que je passe pour vous saluer, pour vous remercier, pour vous rendre hommage. Félicitations. Բարև Սոնա։ Բարև։ Վստահ եմ, որ շատ սպաղած շապատավերջ մունիս, բայց ժամանակը դրիր այսօր ներկա լալու, որբեսի վգայես երկու հայ անձերու, անձնավորություններու բացվելը։ Ուրեմն ինչու համար կարևոր էր այսպիսի ցերնարգիմը ներկա լալը քեզի համար։ Հբարդություն է, իբր հայ առաջ, հբարդություն է եւ երկրորդ իրենց գճանշամ, քանի որ իրենց կորձունության պատճառով ես իրենց միշտ տեսած եմ եւ նկարներ կտեսնեմ այսօր կսեմ այգատ 20 տարի ավելի իրենց գճանշամ եւ ամեն անգամ որ քաղաքական դերմը լայի ապրիլ 24-ի բան կոմեմորացիոնը կամ ոյ մեկ բան միշտ ներկա եղած են եւ հբարդություն է որ հայացքը ասպիսի անձեր ունի որակավոր եւ քաղաքական կետնի վրա կառավարության կողմէ գբատվին գոր ասիգա մեզի շատ հբարդություն է եւ նույնպես մեզի համար կարեւոր է ասպիսի անձեր որ Ճամփան բացին մեզի իրենց աս involvement-ով է որ այսօր ինձ պես մեկը երեսփոխան հասավ քանի որ կառավարություններում մեջ է որ հայությունը կորց դարին եւ ասին օ հայերը ուժեն եւ հայերուն մտիկ գնենք ուրեմն ճամփաներ կբացվի եւ պիտի շարունակենք այս գործունեությունը սուրբ գործ է Եվ շատ հբարդ եմ իրենց մովանշուշտ
եւ անցյալին ալ ուրիշներ օրինակ Մարիդերոսը, Այդա Կարիբյանն թակուի մեդալ ստացած են, իրենք ալ շադոնց քաղաքականության մեջ միշտ ներկա եղած են, անք որ Արային եւ Բերջին գմախտեմ ամենի աղվոր մախտանքներ իրենց եւ իրենց գուզեմ գիտնամ որ ես շատ հբարդեմ իրենց մով եւ անշուշտ հայացքը իրենց մով շատ մեծ հբարդ են Շատ շնորհակալ ենք Մերսի Թամար վարձդ գադար Անգերձորեն իբր հայ գարձեմ որ շատ մեծ հբարդություն է հոսլալ եւ այս երկու անձերը որ մեծ ներդրում ունեցած են մեր քաղաքային կյանքի մեջ, լա հայկական կյանքի մեջ, բայց նաև local Սեն Լորանի կյանքի մեջ, լա Բերջը, լա Արան, երբ որ ես օրինակ ներկայացա առաջին օրեն ինտերնետու կանգնած են եւ իրապես այդ տեսակի անձնավորություններ են, որ իրենց ամեն ինչը մեկում դրած են եւ նվիրված են հայ քաղաքին, մեր երկրին, նահանգին, քաղաքներուն իսկապես շատ ուրախ եմ իրենց համար մեծ հբարդություն է أهلا عارف اهلا فيكي كيفك اليوم؟ كثير منيح اليوم كثير منيح So عارف when they honor people like this in the community, why is it so important, do you think? You know, when we recognize people that they give almost all their life to the community, it's like, you know, it's really important to be with them, to support them, to just tell them thanks for everything they did over the years and years and years. And sometimes, like, you know, we forget to say thanks. And you personally know the two people who were honored today, Berj and Ara. What do you think about overall the services of the Armenian community? You know, they give their lives, and I knew even Berj when I had my gas station back then in 1995 on Côte Vertu, and you know, it was an extension of the Merchants of the Carry, and I met him back then. I was involved with him, and Ara, when I was elected, it was the first time, and since the last 16 years. He was always there for me. Him and Berj, like, you know, they were both always there for me. And as Berj said, like, you know, it's very important to give and not ask for recognition, but like when you people recognize you without asking, it gives you something. It's really good for the moral of these people. Yes. Thank you very much. Thank you for being here. It's always a pleasure. Parev Mary. Parev. Avhor kişer է ասիգա շատ avhor անցանք շատ հբարդեմ ինչու Արան եւ Բերջը Այդան եւ ես աս մեդալը արածենք եւ ասիգա պետք է մենց ուրախությունը լա մեր հայերուն համար որ ֆեդերալը հասկացած է թե բավական աշխատած ենք եւ ուրիշ մարդիկու համար ինչ որ ըրած են Արան եւ Բերջը համը չէին սպասել իրենց սիրտեն աշխատած են եւ երբ ասանք քիշերներ գտնվին կամ փոխ միասին ընտանիքի պես իրենց համար ուրախություն է ուրախությունը ինչ որ դված են ազգանքին ներսը ըրած են ինչու կսիրեն իրենց մարդիկը շատ կսիրեն եւ գուզեն օգնել without waiting for anything in return Շատ շնորհակալ ենք քեզյալ կշնորհավորենք ուրեմն Շատ մերսի Նախ եւ առաջ շատ շնորհակալ եմ որ հոսեմ եւ շատ շնորհակալ եմ որ ինձ հրավիրեցին Եվ մեզ համար շատ կարևոր է մենք բոլոր հայերս նախ բադիվը պետք է հասկանք որ հայ անձիկներու այսպես բադիվ գդրվի եւ մենք իբր հայ պետք է ուրախ լինենք եւ իրենց շնորհավորենք իրենց իսկապես կսեմ խորին սիրտես կսեմ շնորհավորելա բարոն Արային եւ բարոն Բերջին որովհետեւ արժանի են այս կանդարիները քաղաքներու մեջ աշխատած են մեր հայ քաղաքին համար աշխատած են եւ անիգա շատ մեծ հրավառություն պետք է լա մեզ համար So today we have two examples with Arabalian and with Berj as well, Berj Janyan, who have both in their own way
very different ways, but have contributed to the community that's Armenian, but who also have contributed to Saint Laurent. And each of them, in their own way, have made our community in Saint Laurent, but also the Armenian community stronger. So I think we can be inspired. We can recognize what they've done. We can recognize the longevity of how long they've done it for. We can recognize the quality of their work and their personal contribution. And I think the most important thing is to say thank you. Because very often the thank yous are forgotten. And in this case, I think tonight was a very good occasion, not just to recognize them, but to say thank you to them for what they've done. As mayor, I want to say thank you to them for helping build and create and allow the Armenian community flourish here, and for, in so doing, making sure that Saint Laurent flourishes too. Thank you very much for these kind words. And we want to thank you also for always being present. Hey, as I've often said, I was not born Armenian, but I'm Armenian by adoption. Yes. So that's why I'm happy to be here. Thank you.